Ենթադրենք ստորագրում են, ենթադրենք վաղը ստորագրում են, ասենք թե այդ մի կողմ ենք դնում եւ վաղը ստորագրում են տեքստը ինչպես որ կա, առանց ենթադրենք սահմանադրություն փոխելու, այլ հենց վաղը ստորագրում են, դա մեզ կբերի խաղաղություն։ Դա մեզ կբերի երաշխավորված կործանում, Հայաստանի երաշխավորված կործանում, որովհետև այդ այսպես կոչված համաձայնագիրը խաղաղության պայմանագրի, այնտեղ կան կետեր նշված, որոնք օրինակ վերաբերում են, որ Հայաստանը իրավունք չունի Ադրբեջանի հետ սահմանում այլ երկրների ուժեր տեղակայել, հա, դաշնակիցների մասին է խոսքը գնում։ Այսինքն, ավելի պատկերավոր ասեմ, կոնկրետ Սյունիքի մասին են անհանգստացել ադրբեջանցիները։ Նրանք մտածում են, որ Սյունիքում այլ երկրի, օրինակ Ռուսաստանի կամ թեկուզ այս պահին եվրոպական դիտորդներն են տեղակայված, այդ ուժերը խանգարելու են հնարավոր ռազմական ագրեսիային հետագայում, եթե նման ծրագիր առաջանա իրենց օրակարգում։